Հարավից Իրանին, իսկ հյուսիսից Հայաստանը Վրաստանին կապող հյուսիս-հարավ ավտոճանապարհի շինաշխատանքները մեկնարկեցին 2012 թվականին և դրանք պետք է ավարտվեին 2019 թվականին։ 2024 թվականի ապրիլի 5-ն է։ Ինչպես տեսնում եք, ճանապարհի որոշ հատվածներ դեռ քարքարոտ են, իսկ շինաշխատանքները ակտիվ փուլում։ Շինաշխատանքները տարբեր ուղություններով տարբեր փուլերում են։ Աշտարակից մինչև Գյումրու հատված շինաշխատանքները դիտարկելու համար շինարարապարակներում այսօր շրջայց կատարեց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Գնել Սանոսյանից հետաքրքրվեցինք, թե հյուսիս-հարավ ամբողջական ծրագրի համար ի վերջո ինչ ժամկետ է նախանշված։ Նախկինում ասվել է, բայց ինչ-ինչ պատճառներով չի իրականացվել։ Մենք գերադասում ենք, չասենք, բայց իրականացնենք։ Այսինքն, եթե հիմա առանձին հատվածներ հարցնեք, կարող եմ ժամկետներ ասել։ Երբ որ ընդհանուրն եք ասում, չենք կարող ասել ժամկետ, ինչու, որովհետև հատվածներ կա, որ դեռ չգիտենք երբ կսկսենք։ Իսկ եթե չգիտենք երբ կսկսենք, այդ դեպքում ավարտի մասին խոսելը այդքան էլ իրատեսական չէ։ Նախարարի առաջին կանգառը հյուսիս-հարավի M1 ճանապարհի ագարակ ոսկեվազ հանգույցում էր։ Աշտարակի մուտքը էս կոմից այն իր ժողովրդես մուտքից են օգտվում, բայց սա երևի փակվի հիմնականն է, այս մեծ խոշոր տրանսպորտային հանգույցից իրասնորդու երկը կլնում։ Ներդրումային ծրագրի Աշտարակից Գյումրի հատվածում շահագործման է հանձնվել միայն Թալինից լանջիկ 18.7 կիլոմետրանոց ճանապարհը, իսկ ագարակի հնագիտական վայրը շրջանցող այս ճանապարհի 8 կիլոմետր հատվածը նախատեսում են ավարտել այս տարի։ Այս տարվա ամռանը կավարտեն նաև լանջիկից դեպի Գյումրի 23 կիլոմետրանոց հատվածը։ Աշխատանքների տեմպը գոհացնող է, առաջին հատվածում մի քիչ ժամանակից քիչ շեղում ունենք, բայց որը կարծում եմ ընթացքում կկարգավորվի։ Հյուսիս-հարավ ծրագրի տրանշ 2-ի M1 ճանապարհի 36-ից 37 կիլոմետր հատվածում այսօր ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվում։ Ծածկը ընդհանուր տեղադրվում է մոտ 20 սանտիմետր ասֆալտբետոնե շերտ, 8 սանտիմետր, 7 սանտիմետր և 5 սանտիմետր մաշման շերտը նախատեսում տեղադրել։ Բոլոր հարակից հատումները տարբեր մակարդակի վրա են, առաջին կարգի չափանիշների ճանապարհ ենք ունենալու։ Աշտարակից Թալին հատվածների հետ կապված մենք բավական խնդիրներ ու բարդություններ ունեինք, դադարեցվել են ժամանակին աշխատանքները, քրեական գործեր եւ այլն եւ այլն։ 2018-ի սեպտեմբերին հարուցվեց քրեական գործ, որից ավալները այդ ժամանակ քնչական կոմիտեն համարեց աննախադեպ, քանի որ հարցաքնվեց ավելի քան 500 անձ։ Ուրախությամ պետք է փաստեմ, որ այդ փուլը անցնելուց հետո մենք երկու հատվածում էլ հիմա 8 կիլոմետր ագարակը շրջանցող հատվածում և այս հատվածում 34 կիլոմետր, երկուսում էլ ակտիվ շինարարություն ունենք։ Մշտապես վարչապետի կողմից ևս շեշտադրվում է, որակի նկատմամբ պահանջների պահպանմանը, տեղ պահանջների այս ճանապարհի կառուցման շրջանակներում բարձր տեխնիկական պահանջներ են դրվել եւ որակի նկատմամբ աշխատանքներն իրականացվում են միջազգային, ամերիկյան եւ եվրոպական չափորոշիչներին համապատասխան եւ մինչ այս պահը անընդհատ հետեւում ենք աշխատանքներին, խնդիրներ չունենք։ M1 ճանապարհի 51 և 110 կիլոմետրանոց հատվածներում այս պահին ընթանում են նաև կամուրջների կառուցման աշխատանքներ, թեև կան ենթակապալառու ընկերությունների արտերկրյա ներկայացուցիչներ, բայց եւ Գնել Սանոսյանը ուրախալի է համարում, որ աշխատանքներում հիմնականում ընդգրկված են հայ մասնագետները։ Սա նշանակում է, որ վերջին տարիների մեջ կառավարության ակտիվ աշխատանքը ճանապարհաշինության ոլորտում մեծ ուշադրություն դարձնել, մեծ ներդրումներ անել և մեծ ծավալի աշխատանք անել բերել է նրան, որ հայաստանյան շինարարները կարող են նման ծավալի և նման որակի աշխատանք կատարել։ Նախատեսում են մինչև 2025-ի տարեվերջ այս հատվածների աշխատանքներն ամբողջությամբ ավարտել, ունենալով այլ որակի ճանապարհ, ունենալով Գյումրի հասնելու այլ ժամանակահատված։ Հեռանկարում տարբեր ոլորտների զարգացումն է, այդ թվում Գյումրու օդանավակայանի։ Այնտեղից տարբեր ուղություններով թռիչներ կարող ենք զարգացնել, կառավարություն նախատեսում է որոշակի հավելյալ արտոնություններ տալ, ովքեր Գյումրիից կթռնեն, այսինքն դրանով շահագրգռենք ավիաընկերություններին, որոնք Գյումրիից իրենց չվերթները կիրականացնեն, այսինքն իրենք իրենցից փող կապակցված գործընթացներ են, որոնն էլ փորձում ենք հերթականությամբ իրականացնել։ Տիգրան Ովակիմյան, Հայկ Սուքիասյան, Հորիզոն։